Անավարտ հաջողություն կամ կարճ երջանկություն։ 2019-ին հայկական սպորտի ամենամեծ կորուստը երիտասարդ ծանրորդ Աղասի Աղասյանի մահն էր։ Ավտովթարից գլուխն էր վնասել, 4 օր կռիվ տվեց կյանքի համար, բայց ճակատագիրն այլ բաներ նախատեսել։ Կարիերան սկսել էր 11 տարեկանից, դարձել Հայաստանի առաջնության հնգակի չեմպիոն ու Եվրոպայի երիտասարդական առաջնության ոսկե մեդալակիր։ Աղասին առաջին հայ ծանրորդն էր, որ համաշխարհային ունիվերսիադայում չեմպիոն դարձավ։ Հայրիկիս մեդալներն են ու գավաթներն են, որ ինքը հաղթել է մրցումներին, իսկ սա ինքն է, սա էլ է ինքը, սա էլ է, ես կբացեմ։ Երեխաներին ոչ ոք չի ասում ձեռք չտաք, կփչացնեք։ Հայրիկի հաղթանակների մասին հիշեցնող Անկյունն, Աղասին ու Լիան ամենից շատն են սիրում։ 6 ամիս է պապան տուն չի եկել։ Ձմեր պապիկին ի՞նչ նամակ ես գրել ես տարի։ Դուք դաշ չեք հասկանա, ինձ որ ասեմ։ Աղասին որդուն Աղասի կոչեց, ակնկալիքով, որ տղան մեծ սպորտ մտնի ու չեմպիոն դառնա։ Աղասի, Աղասիի, Աղասյան։ Աղասի։ Ծանրորդ ես ուզում դառնալ։ Հայրիկիս նման։ Հա։ Ուրեմն մարդ դառնամ։ Ցանկությունը նպատակ դարձավ, երբ օլիմպիական խաղերից առաջ Հայաստանի առաջնությունում մինչև 94 կիլոգրամ քաշայինների կարգում նվաճեց արծաթե մեդալ ու հեռացավ սպորտից։ Կարծում էր, Հայաստանին օլիմպիական ոսկի կբերեր մինչև 85 կիլոգրամ քաշայիններում, բայց 400 գրամով քաշն ավելի էր, չգնաց։ Հիասթափվեց եւ հենց այդ օրը նա որոշեց, որ վերջ, լքում է, արդեն համբերության բաժակը լցվել է։ Եվ մարզական կոշիկները հանեց եւ հեռացավ մեծ սպորտից։ Հեռացավ սպորտից, զբաղվեց մարշական կարիերայով։ Աղասին սպորտի միջազգային վարպետ էր։ Հետևում էր ծանրամարտին, իր ընկերներին ամեն կերպ աջակցում էր, նույնիսկ իր եղբոր հարսանիքն էլ, դա էլ ասեմ, բոլորս պատրաստվում էինք, որ գնանք հարսանիք եւ Եվրոպայի առաջնություններ Բաթումում։ Ասեցի, աղաս, ոնց կլինի, ես մենակ գնամ, բա դու, ասեց, հա, ինչ կլինի, կնի, դավոն կարա էլի ամուսնանա, բայց Եվրոպայի առաջնությունը դժվար նորից կրկնել։ Մեր փոքրիկ ընտանիքի նկարներ, սա ես եմ, քուրիկս է, մայրիկս է ու ես եմ։ Փոքրիկ Աղասին ոչինչ չեն հուշում, տան մեծի իրավունքով խոսում է բոլորի անունից։ Հիմա ակրոբատիկայով է զբաղվում, որ հետո ծառաձողը ձեռքը վերցնի, հայրիկի նման։ Երեխան ես եմ ինձ ուշ տալիս։ Չգիտեմ, շատ բան ունենք միասին նպատակներ և մենակս պետք է հասցնեմ երեխաներիս մեր նպատակին, որ նրա ուզածով լինի ամեն ինչ։ Արմինեն ու Աղասին առաջինից մինչև երրորդ դասարան միասին են սովորել, հետո երկար ժամանակ լուր չունեին միմյանցից, ու միայն 2008-ի Ալբանիայի առաջնությանը Աղասիի հաջողությունից հետո Արմինեի մեկ շնորհավորանքը դարձավ ամուսնության առիթ։ Խորհուրդ էր տալիս, որ թեթև ապրեմ, ամեն ինչին թեթև նայեմ, ուրախ նայեմ, ասում էր, ոչինչ, ամեն ինչ կլուծվի, մի տրագեդիա մի սարքեք, ոչ մի բան, ամեն ինչ անցողի կա, ամեն ինչ լավ կլինի, շատ թեթև էր նայում ամեն ինչի, հիմա այդ ինձ ուշ է տալիս։ Փոքրիկ Լիան շատ բան չի հասկանում, բայց ձմեր պապի տոնածառի մոտ մի բառ է կրկնում։ Խախա խոլցեն։ Երիտասարդ մայրիկն ասում է, համատեղ ապրած 7 տարում այնքան սեր է լցվել իրենց տանը, որ մինչև կյանքի վերջ կբավարարի, իսկ տան հայրը չի հեռացել, ձմեր պապի մոտ, տիեզերքում է, Աղասին համբույրներ է այնտեղ ուղարկում։ Շատ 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 շատ